Այդ զորավարը դրիցը սանեք, մնացածը կասը։ Զորավարը հանդրանիքներ։ Հարգելի քաջարանցներ։ Բնականաբար այն թե պարոն վարչապետը, թե ստեղ ներկայացուցիչները ավելի մանրամասը կբացատրեն սահմանադրական փոփոխությունների հետ կապված, թե ինչու այո ոչ, բայց ես մի երկու բառով ուզում եմ բացատրեմ, այո ինչա, ոչ ինչա։ Այոն մեր բոլորիս իրավունքներն է, այոն մեր պատմությունն է, այոն նոր անկախ մեր նոր պետության պատմությունն է, այոն Թավշյա հեղափոխությունն է, այոն մեր հոգեբանությունն է, այոն մեր պետությունն է, այոն մեր պետականությունն է, այոն մեր սուրբ մայրերն են, որոնք զարանքներ տվեցին, որոնք այս անցած ժամանակաշրջանում պատերազմին գլուխները դրեցին զոհասեղանին, նման ու շատ բաներ, որը հայ ազգին վայել, պատի, փառք ու պարծանք է։ Եվ այսօր ինչ է այոն, որ ասում են։ Մեր այոն ոչով այս իշխանությունները նախորդ ռեժիմը մեր ձեռից վերցրել է։ Այդ իր թվարկած ամեն ինչը վերցրել է, ամեն ինչ ձևավորել է իր ցանկությամբ, որոշ անհատների միջոցով, որոնք պարզ ասեմ, չեն սիրել նաև մեր ժողովրդին, ձեզ բոլորիս մեզ, ժողովրդին սիրող ղեկավարը երբեք ժողովրդին չի տան ուրիշ ճանապարհով, որովհետև մենք հաղթանակ ենք տարել, մենք մեր հաղթանակի արժեքնի գունը չհասկացանք, հաղթանակի արժեքնի ու գինը բոլորիս պարզ են չա, մեր համախմբվածությունը։ Եվ 27-ից հետո այդ ամեն ինչը, հոկտեմբեր 27-ից հետո չկայացավ, մեզ մասնատեցին սունաց հայրենակցական միություններ սարքին, ապարան հայրենակցական միություններ սարքին, մուշ հայրենակցական միություններ սարքին, ես էլ եմ մեջեցի, ժողովուրդ, նաքամ ինձ շատ հարգված մարդ չեմ ուզում անտը, ասավ Սասուն, դու մեջեցի ես, ինչի՞ չես մտնում, ասի ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, մուշը իմ երազանքն է, իմ պապերի թողածորանն է, բայց ես այսօր համախմբված այս տարածաշրջանում ապրող հայերից մեկն եմ, եւ այս ժամանակաշրջանում տղեր, գիտեք, Թավշյա հեղափոխությունից հետո ձևավորվել է, այսինքն փոխվել է ձեր հոգին, փոխվել է ձեր հոգեբանությունը, դուք տեսել եք ազատության բերկրանքը, բայց ընդհանուր դա մի մարմին պետք է ձևավորվի, եւ այդ մարմինը ձևավորվի, եթե մեր դատական իշխանությունները նորմալ աշխատեն, եւ այսօր մենք եկել ենք ձեզ ասում ենք, պիտի ասեք ոչ, ինչին, այդ դատականներին, այդ ոչը ձեր այոնն է, նրանց այդ ոչը, որ իսկ տաներ ընթացքում խլել են ձեր ազատությունը, ձեր անկախությունը, մենք մեր այոյով պիտի վերափոխենք, ձևավորենք մեզ հետագա մեր երեխեքին ստեղ կանգնած, որպեսզի ապագա ունենանք։ Եվ այսօր, սիրելի քաջարանցիներ, անկախ ամեն ինչից բոլոր գիտակից մարդիկ ենք ստեղ կանգնած, եւ այս դժվարությունները մենք հաղթանել ենք ազգովի, եւ այսօր մենք պիտի ազգովի համախմբված գնանք, կարողելի հանրաքվել կարողա չլինի, բայց հարցեր կա, որ մենք մեկ-մեկ ինձ ազգային ժողովում են, եթե նայել եք, ասում են այսօր իշխանություն ձերն է, ազգային ժողովում մեծամասնություն եք, ինչու չեք անում, չեք ժողովրդին հանում ոտի, որ գնա, մենք հանրաքվել իրավունք ընդամենք, որ մենք իրավունք չունենք, մենք նախորդ իշխանությունները չենք, որ գանք ասենք էս սահմանադրական դատարան ես ձեր պիտի լինի, ժողովուրդ ջան, ես որ ենք պիտի ձեր լինի, ես էլ պիտի կիրառվի, մենք եկել ենք, դիմում ենք ձեզ, խնդրում ենք ձեզ, որ մեզ այս երկրում բանա փոխվե, որ 20 տարի էր հնարավոր չէր փոխել, փոխելա, իմ քայլը դաշինքը փոխելա, պարոն վարչապետի գլխավորությամբ փոխվել ես ամեն ինչը, ժողովուրդ ջան, մենք այդ բոլորը տեսանելի է, հասկանում ենք, մենք չենք եկել նոր ինձանիք ստեղծենք, եւ մենք եկել ենք ասում ենք, այս ամենին հանդերձ ձեր իրավունք է, պետք է դուք հնարավորություն տաք, որ հնարավորություն տվիք Թավշյա հեղափոխությունից հետո, որ պարոն Փաշինյանը այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետն է, հնարավորություն տա, որ այդ ամբողջը դառնա մի մարմին, Թավշյա հեղափոխությունը, եւ դա խանգարում է նաեւ սահմանադրական դատարանի այսօրվա գործունեությունը։ Ես չեմ ուզում շատախոսեմ, երկար բաներ ասեմ, բայց սահմանադրական դատարանը այս տարիների ընթացքում միշտ կորզել է մեր իրավունքները,
միշտ հակահայկական, պարզ ասել, հակաժողովրդական օրենքներ ձևավորվելա եւ հաստատվելա սահմանադրական դատարանի կողմից։ Եվ մենք այսօր պարտավոր ենք նորից դիմելի ժողովրդին, ժողովրդի ձայնին, ժողովրդի իրավունքին, ստեղ կանգնած ամեն մի անհատը պարտավոր է իր այոն ասի, որովհետեւ եթե դա այդպես չլինի, բաչի փախես երկրում։ Եթե պարոն Փաշյան եք էստես սուտ խոսա, որտեւ ինքն հնարավորություն է տալիս նորից, որ ժողովուրդ ձեր ստեղծած այսօր իշխանությունը պատկանում է ձեր, ձերից խլված իշխանությունը, մենք հետ ենք տվել ձեզ, եւ օրենքներ կան, որ պիտի կիրառվեն, որ ապագան մեր, մտնի օրենքի դաշտ, որ մեր ապագան, մեր երեխաները ապագան, փայլուն ապագա դառնա, ձեր հանրաքվեին է, ձեր դատին է տրված ժողովուրդ, դուք եք դատելու, դուք պիտի անեք, դուք եք պահանջեք, որտեղ մենք չենք տեսել ընտրված իշխանություն գրեթե 20 տարի, եւ ոչ մեկի չեն կարած այդ պահանջել։ Եվ այսօր ամենամեծ հնարավորությունը երջանկությունն է, հանրաքվենա, որ մարդուն ամեն մի անատին այսօր հնարավորություն է տալիս, որ մարդը գա իր ցանկությամբ, իր գաղափարով, իր հասկացողությամբ ասի այո։ Ինչու եմ ասում այո, նշած բոլոր այդ հանգամանքները տանում են այոյի, որովհետև այդ ոչը մենք տեսել ենք, ամեն ոչը ոչ կարա այոյին ասի ոչ, այո, շնորհակալություն։